روز سایسریم کانن نه یا سایسر فوتبال چم خاقلی ورف هتا فیواندم هازوم هم سکر من خوصل ونگ فوتبالی تمایید ایس کابلی کنکرات یورا مفسیشانی ماسین هایستانی هم وکاکانی կազմի մասին Եվրամովսյանի գալուց առաջ եւ հետո, սակայն երկու տարին մենք չենք քննարկելու։ Մենք քննարկելու ենք միայն լիգանացին, իսկ մեծ իսկ 4/6-րդ մասը խացել է Եվրամովսյանը հավաքականում։ Առաջին խաղը սեպտեմբերի 6-ին է եղել առանց Եվրամովսյանը, դա եղել Հայաստանը Լիխտենշտայն 2-1 Հայաստանը հաղթել է, դա եկեք առաջ անցնենք եւ Սարևը ինձ զսուցրեց արդեն։ Գիտեք, ես որոշ փորձն եմ Սարևը ուղակի խանգա։ Լավ, շարունակենք, ահա, ես նոր մտեղ եկա։ Լավ, ահա։ Երկրորդ խաղը եղել է սեպտեմբերի 9-ին Մակեդոնիա-Հայաստան 2-0 Հայաստանը պարտվել է, եկեք դա էլ անցնենք։ Եվ առաջին խաղը Ջիբլարտար Հայաստան Եվրամովսյանի ներկայությամբ տեղի ունեցել հոկտեմբերի 13-ին եւ 1-0, ինչպես գիտեք, մենք պարտվել ենք, դա Ջիբլարտարի առաջին հաղթանակն էր, այստեղ Եվրամովսյանը ոչինչ չէր արել եւ արդեն հոբելյար նրանական գոլը Եվրամովսյանի Հայաստան Մակեդոնիա 4-0 եւ այստեղ մեկ գոլ է խփել Եվրամովսյանը առանց Եվրամովսյանը, իսկ մենք կարթենք, բայց ահա նոեմբերի 16-ին Հայաստան Ջիբլարտար ինչ մեծ դեր է խացել Եվրամովսյանը, 4 գոլ, պատկերացնում եք, 4 գոլ նա խփեց եւ 2 րոպեում նա դուբլ ձևակերպեց, պատկերացնում եք, եւ այդպեսով մենք հաղթեցինք Ջիբլարտարին, իսկ առանց Եվրամովսյան իմ կարծիքով մենք ոչ ոքի, եթե ոչ պարտություն կլիներ, եւ այսպես մենք 2 միավոր կկորցնեինք, եւ Լիխտենշտայն Հայաստան 3-4 առաջի օրն էր այդ խաղը եղել, այսինքն նոեմբերի 19-ին, հա, նոեմբերի 19-ին 2-2 այդտեղ նույնպես Եվրամովսյանը մեծ դեր չխաղաց, այսինքն ես իսկ հիմա ես նորից կվերադառնամ այս սովորին, մի բան պետք է անեմ ես։ Լավ, նոր ֆոնի վրա կանենք, իստում է ձեզ այսպես ավելի կոմֆորտ է, եւ որ ես միկրոֆոնով եմ խոսում, ձեզ ավելի բարձր երևի լսվում։ Ուրեմն մենք առանց Եվրամովսյան կկորցնեինք 5 գոլ եւ 2 աչք, այսինքն մենք նույնպես կլինենք երկրորդեր, սակայն Ջիբլարտարին մենք չենք հաղթի եւ Հոմ գիտի Լիխտենշտայն Հայաստան խաղին նոեմբերի 19-ին ինչ տեղի կունենար, եւ այդ պատճառով Եվրամովսյանը մեր ֆուտբոլի հավաքականը մեծ դեր խաղաց, արդյունքում մենք հասկացանք, որ առանց Եվրամովսյան մենք կարող ենք 3-րդ տեղով դուրս գալ, եւ այդ դեպքում մենք կխայինք Կոսովոյի, մի վարքան հիշում եմ, Կոսովոյի, այնտեղ առ 3-րդ տեղով էր, 3-րդ տեղը, լավ, մի վարքան մենք կխայինք Կոսովոյի, Մոլդովայի եւ Վրաստանի դեմ։ Լավ, իսկ այսօր այսքան է, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, իսկ հաջորդ վիդեոն լինելու համար պետք է ավաքեք ընդամենը 3 հատ լայք, ընդամենը։ Ես հիշեցնում եմ, որ հաջորդ վիդեոն լինելու է բոլոր թմերի ինչպես հայցի 2-րդ փուլի մասին, դե որ չի անցել, ուրեմն մեր վիդեո չի մտնի YouTube։